բացի Եբրայեցիս 11-րդ գլուխը, եւ ով որ տետր եւ գրիչ ունի խնդրում են բաց արեք եւ գրեք։ 11-ի առաջին խոսքը։ Հավատքը ուսացած բաների հաստատությունը եւ չերևացած բաների ապացույցը։ Вера же есть осуществление ожидаемого и уверенность в невидимом. Այսօր մենք խոսելու ենք հավատքի բաղադրամասերի մասին։ Թանկագին եղբայրներ եւ քույրեր, հավատքի մասին շատ է խոսել։ Բայց շատ մարդիկ ուղղակի չեն ընկալում հավատքը ինչ է իրենից ներկայացնում։ Լավ այդ հավատքը այդ ինչ է, որ մենք դա պիտի կիրառենք մեր կյանքի մեջ եւ դրա մեջ ապրենք։ Լավ այդ ինչ կարկանդակ է, որը մենք պիտի ուտենք եւ համը ճաշակենք եւ հասկանանք, որ անպանելի համեղ է եւ անհրաժեշտ է մեր կյանքի համար։ Այսօր ես ուզում եմ խոսեմ ձեր հետ, կիսվեմ ձեր հետ մի քանի կարևոր բանի վերաբերյալ, որը հենց առնչվում է անմիջապես հավատքի հետ։ Եվ ուզում եմ նախ եւ առաջ ձեզ զարմացնեմ։ Այն բառը, որ մենք անվանում ենք հավատ, նոր կտականում հանդիպում ենք բազում անգամներ։ Բազում անգամներ։ Բայց հին կտակարանում հավատ բառ գոյություն չունի։ Երկու տեղ կա, որ մենք հանդիպում ենք հավատքով բառին, հավատքով, բայց հենց որ ասեն հավատ, չկա նման։ Եվ շատ հետաքրքիր է, չկա այդ բառը, բայց 11-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հերոսների մասին, ովքեր հավատքի անտանելի հզոր ճանապարհ են անցել։ Եվ այնպիսի հետք են թողել պատմության մեջ, որ դարեր եւ հազարամյակներ անց նրանց մասին խոսում են եւ իրենց անունը տալով բոլորը իմանում են, որ սա մի հզոր մարդ էր, օրինակ Սամսոնը։ Անգամ եթե անհավատ մարդիկ չգիտեն, որ նա հավատքի հերոս է եղել, բայց երբ լսում են Սամսոն անունը, ասում են, նա աժդահա ուժ ուներ, մեկն էր, որ շարժում էր ամեն ինչ, մեկն էր, որ էշի ծնոտով կարող է 5000 մարդ ջարդել, էշի ծնոտով դրով պատկերացնում եք, անգամ սուրճ կար ձեռքը, բայց ոսկորով այդ մարդը այդքան թշնամի ավիրեց։ Ինչու՞, որովհետև հավատքի մարդ էր։ Եթե չկա հավատքի մասին գրված, դա չի նշանակում, որ մենք հավատք հասկացողությունը չենք ունենում հին կտակարանում։ Մի քանի օր առաջ անցնում էի Խինձավոր թաղամասով եւ այնտեղ մի հետաքրքիր բժշկական կենտրոն են բացել եւ վերնագիրը շատ հետաքրքիր էր այդ կենտրոնում։ Վերնագիրը Էմունա էր, Էմունա։ Դու մի ասի հայերեն էլ եբրայերեն։ Էմունա բառը եբրայերեն հավատք է նշանակում։ Էմունա։ Այն ինչ որ մենք ասում ենք հավատք, եբրայերեն ասում է էմունա։ Բայց հետաքրքիրն այն է, որ այս բառը ուղղակի հավատք չի նշանակում։ Այս բառի մեջ կա մի քանի կարևորագույն ակունք, որոնք իրար հետ համախմբելով նշանակում են հավատք։ Եվ եթե այս բաղադրամասերից մեկը պակասի, էմունան կատարյալ չի լինի։ Քո հավատքը կատարյալ չի լինի։ Խնդրում եմ, իրար հետ բերեք նայենք առաջի հաստատությունը։ Հենց հաստատությունը, առաջի կետ, ռուսերեն տվիրդինը, տվյորդեստ, հայերեն հաստատությունը, առաջի բաղադրամասը հավատքի հաստատում լինելն է։ Հեսու նավեի գրքի մեջ առաջի գլխի 3-ից 7 համարներում եւ 9 համարում մենք տեսնում ենք կարևոր մի ուղերձ, որ Աստված ուղղում է Հեսու նավեին։ Ասում է. ամեն տեղ Հեսու, որտեղ քո ոտքը դնես, որտեղ Հեսու քո ոտքը դնես, ես այդ տեղը պիտի տամ քեզ, ինչպես ասեցի Մովսեսին, անապատից մինչև Լիբանան, այն հզոր գետը, Եփրատ գետը, ամբողջ քեթեցիների երկիրը,
մեծ ծովից մինչև արևմուտք եւ ոչ մեկը քո առջև չի կանգնի քո բոլոր օրերի մեջ ես քո հետ կլինեմ եւ քեզանից չեմ ընկում գնա բայց այս բայցը որպեսզի այս ամենը կատարվի ոտքը դնես քոնը կլինի այդ ամբողջ երկիրը որ քո աչքերը տեսնում են եւ ես քո հետ կլինեմ բայց մի դեպքում դու լինես հաստատուն եւ քաջ եւ այդ ժամանակ այդ ամենը քո կյանքի մեջ կկատարվի հաստատուն եւ քաջ եւ Աստված այս խոսքերը այս գլխի մեջ 3 անգամ Հեսուին կրկնում է մենք նոր կտականում կարդում ենք 2-3 վկայի ասած է ինչ է ճշմարտություն է Աստված այստեղ 3 անգամ կրկնում է Հեսուի համար որ Հեսուն ուշով հասկանա որ իր հաստատուն եւ քաջ լինելը շատ կարևոր է որպեսզի Տիրոջ խոստումները իրականանան ամեն ասում են Դամասկոսը շատ հայտնի էր նրանով որ այնտեղ շատ հայտնի մի մետաղ էին ծեծում եւ դա կոչվում էր Դամասկոսի մետաղ Դամասկը ստայլ մինչև օրս այդ մետաղի բովանդակությունը չեն կարողանում վերականգնել կորցված է այդ գաղտնիքը բայց գիտնականները ասում են մոտավորապես 30 տեսակ մետաղ դարբինը գիշեր ցերեկ ծեծել է եւ մտցրել է կրակի եւ ջրի մեջ հետարելացրել է մի ուրիշը ծեծել է եւ մտցրել է կրակի եւ ջրի մեջ եւ երբ այս շերտերը բոլորը իրար հետ ծեծել է այնքան որ այս ցեզնանում ես կարելի ասել որ ուղղարացած կանգնած է այդ մետաղը չի երևում այնքան բարակ է ռուսեն ասած հայերեն ասած բրիտվային նման է այնքան սուր է որ վերևից կտոր էին գցում ընկնում էր այդ մետաղի վրա եւ երկու կես էր լինում բայց ինչի արդյունք էր դա ինչի արդյունք է որ այդ մետաղը երբ սեղմում է ինքը ճկում էր եւ վերականգնում էր բայց չէր ջարդվում ինչի արդյունք էր որովհետև գիշեր ցերեկ կրակի եւ սառը ջրի մեջ ծեծվել է եւ բողբել է եւ դրա համար ամուր է եւ հաստատուն է ամեն մի հզորացող մարդ կար Բոյկո ազգանունով այս մարդը 33 տարի բանտեր է նստել Քրիստոսին ճանաչել է եւ գերմանացիների կոնսուլագերներում իրանց բռնել են որպես ջերի եւ տարել են անտառներում աշխատացնելու ասում է այնպիսի ծանրագույն իրավիճակում է եղել որ ամեն օր սպասում էր որ այսօր իմ վերջի օրն է եւ մի օր գնում են անտառ եւ տեսնում է այնտեղ փոքր թղթի կտոր եւ այդ փոքր թղթի կտորի վրա հայր մեր աղոթքների ամեն օր վերցնում է ասում է ինքը աթեիստ է եղել բացարձակ ամեն օր ասում այս հայրերը ասում է եւ իմ մեջ այնպես է տպավորվում որ այն մարդիկ Աստված կա հենց միած սպասի ես ասում աղոթելու եւ ասում է աղոթեցի Տիրոջը եւ Տերը լսեց ինձ եւ այդ դժոխքից անեց գերմանացիներն էլ բռնել են դանակով ոտքը ծակել ասում է այդ վերքս է փոթում էր արդեն այն աստիճան որ ես գիտեմ որ մի մահանալու եմ 100% հրաշքով տեղափոխում են այնպիսի տեղ, որ մի գերմանացի բժիշկ վերքը կապում է։ Եվ այս մարդը սկսում է վերականգնել եւ ասում ամեն օր հայրները ասելով իմ հավատքը մեծանում էր եւ մեծանում էր, մեծանում էր եւ մեծանում էր։ Գիտեք այս մարդը ով էր։ Հետագայում ինքը դարձել էր այնպիսի մարդ, որով մտնում էր Սիբիր եւ ասում էր ես հավատացյալ եմ ամբողջ գողական աշխարհը ասում է դու Բոյկոյին գիտես Բոյկոյի մասին լսել ես նրան նման հավատացյալ ասում է մենք չենք տեսել որովհետև երբ ասում էին դու կամ Քրիստոսին պետք է ուրանաս եւ լավ վիճակի գնաս կամ մենք քեզ կողելու ենք կարծել որտեղ շորերի մեջ ամբողջը ոչինչով պատված պատոհաների ջանթած 40 աշճան ջերմաշճանը մինուս իրան մտցնում էին 15-20 օր, հատակի վրա այդ կեղտոտ ասում ամբողջը ոչինչով պատված քրքնում են, սպանում են եւ ասում են այման, ուրացի գնա կոմար լավ պայմաններում քեզ
ասում է ոչ, նա արժանի է, որ ես նրա համար Բոյկոյին ճանաչում ես, հիմա ուզում եմ հարցնում, երբ քո հարևանի մոտ խոսում են քո մասին, ինքը ինչ ասում քո մասին, ինքը ասում է դու հաստատուն մարդ ես, այո ես ճանաչում եմ այս մարդուն որպես մեկը, որ հավատքի հաստատուն քայլ է անում, թե մեկը, որ ավելի լավանր է, հավատքի առաջի հիմքը հաստատությունն է, առանց սրա հավատք չկա, երկրորդ հիմքը բերեք նայենք, երկրորդ հիմքը, հարատևությունն է, հարատևությունը, գիտեք, իմ կյանքի մեջ քանի անգամ եմ հանդիպել այնպիսի իրավիճակի, երբ քո համար կյանքի և մահվան հարց է, երբ քո հարցը կարևոր և արդիական է, և դու աղաղակում ես երկինք և երկինքը չի պատասխանում, Տերը լուր է, և ինչ ես անում դու կամ ես, քանի անգամ եմ ասել, Հիսուս ջան, բա ուր ես դու, Հիսուս ջան, բան չի ես լուր, և հետո հիշել եմ Աբրահամին, որը խոստում էր արել, որ որդի պիտի ունենա, և 17 տարի այդ խոստումից հետո, արդեն ինքը 100 տարեկան ծերուկ, հանկարծ Տերը արթնացնում է իր մարմինը և իր կնոջ և նրանց զավակ է ունեն, 17 տարի հավատքի մեջ քայլել է, Եփեսացիս 6:18-ում ասում է ամեն աղոթքով և խնդրանքով աղոթեք ամեն անգամ հոգով և սրա մեջ ամեն հարատևությամբ եղեք, ամեն հարատևությամբ, և դու հիմա աղաղակել ես և Տերը լուր է, չի նշանակում, որ քո աղոթքը չի պատասխանվելու, հորի երկինքը, գիտեք, չէ՞ որ մետրոն ուզում են հորեն, ինչ են անում, միած սարք կա, դեմը ահռելի ատամներ են դրած, սրանք պտտվում են և այս սարքը ճիճվի պես մխրճվում է հողի մեջ և փորելով մտնում է այնքան մինչև որ այդ թունելը լինում է, սարքվում։ Մենք մեր աղոթքի մեջ նման ենք այդ սարքին, առաջին քայլարին Տերը լուր է, խորանում ենք, երկրորդ քայլարին Տերը էլի լուր է, բայց դա չի նշանակում, որ ես պիտի ձեռքերս իջացնեմ և վերջ։ Եթե քո համար կյանքի և մահվան հարց է, կամ դու պարտվում ես, կամ դու հաղթում ես, վերջ, ուրիշ վերջ չկա։ Ուրեմն գնա և խորացի, օրի և օրի, մինչև որ կանես։ Սա հավատքի երկրորդ քայլը։ Երրորդ քայլը հավատքի է, երրորդ բաղադրամասը, հավատարմությունն է, հավատարմությունը։ Ասում է կոմունիստները բավականին մարդ բռնել էին 30-ական թվականներին, տարել էին Սիբիր ճամբարներ, ամբողջ շարքով մարդիկ կանգնած են և այնտեղից հարց է լսում։ Հավատացյալներ կան, ասում աշարքի այս մի ծայրից մի ծերունի մարդ է դուրս գալիս։ Քանի որ շարքը շատ երկար է լինում, այն մի ծայրից էլ մի մարդ է դուրս գալիս։ Սրանց ասում են մի քայլ առաջ արեք, գալիս են։ Ասում է դե հիմա քայլելով գնացեք դեպի այն սյունը, այս ծերունին այս կողմից է գնում, այն մի մարդը այն կողմից է գնում։ Եվ սրանք իրանց ներսում հասկանում են, որ ինչ-որ մի բան տեղի պետք է ունենա, բայց գնում են։ Երբ մոտենում են իրար, այս ծերունին նայում է և տեսնում է, որ իր որդին է։ Ընդամենը մի քանի շաբաթ առաջ այդ ծերունին են բռնել և որդին ասում էր հայրիկ չտատանվես, հավատարիմ կլինես անգամ մինչև մահ։ Այլ ասել էր ամեն։ Դու մի ասի մի ժամանակ հետո այս տղուն են բռնում և երկուսով գնում են։ Ասում է որ տղուն տեսնում է, սենց պտտվում են և տեսնում են շների մի կողմակ, բաց են թողել, այն լուսներն էլ ավճարկ էին պարապում։ Սրանց բերարին են թողը ակնթարթորեն ճամփում են։ Եվ ասում է մի քանի նման շուն բաց են թողել, որ իրանք ճղճղատել են։ Սրանք երկուսով իջնում են ծնկի իրար փաթաթվում են և սկսում են աղոթել։ Երբ աղոթում են ասում է,
Շների հաճոցը և մոտիկանալը զգում են, բայց աղոթում են։ Մեր էլ ասում է, ինչ-որ լրություն տեղի ունեցավ։ Ժամանակա գնում և իրանք չեն մահանում։ Մեկ աչքերը բացանում, մեկ ինչ է տեսնում։ Այս շները եկել են, դերները պարկել են, երեսով դեպի զինվորները և իրանց բան չեն անում, մեկն էլ իրանց լիզում է շունը։ Մեկ էլ այս զինվորներից մի քանիսը բարձրանում են, որ գան և սրանց կսի տան։ Ասում է, հենց տեսան, որ բարձրացան դրանց սրանց և եշատեք մի անգամից հոշոտեցին դրան։ Կտոր արեցին։ Եվ ասում է, այս երկու մարդկանց համբավը, այդ ամբողջ գաղութի ճամբարներով մեկ, որ Աստված նման բան արել։ Գիտես, հավատքը խոսք չի։ Երբ պահը գալիս է, դու քայլ ես անում և քո հավատարմությունը ցույց ես տալիս։ Եվ գիտես, քո հետևից շունը կարող է գալ, կամ առաջի դարի նման այրույցը գա և վագարը գա, որ քեզ հոշոտի, կամ քո երեխային քո աչքի առաջ։ Պատմում են մի մուսուլմանական երկրում, հոր մոտ երեխու գլուխը կտրել են և դրել են հոր գրկին, որ տես, մենք քո եկել ենք նման բան անելու։ Խենթանալու բանը սա։ Եվ սրա միայն Աստծով լցված մարդը կարող է։ Եվ ոչ միայն դիմանա, երբ հորն են սպանում և մայր իմանում է սրա մասին, նա սպանողներին ներում է։ Ով կարա սենց սիրտ ունենա, խնդրում եմ, մի հատ ես նման մարդու մասին պատմեք, եթե նա Քրիստոսով լցված չեղնի, Քրիստոսի այդ բույրը և այդ հոգին չունենա, երբ խաչիր ասպանում են ասում էր հայր, ների սրից, հավատարմությունը, քո հավատքի կարևորագույն բաղադրություններից է, և էմունան չկա առանց սրա։ Հասկանում ես։ Եբրայեցիս 12-րդ գլուխ, դրա համար մենք այսպիսի վկաների ամպ ունենալով մեր շուրջը, ամեն մեզ խփող մեղքը մեզնից բանենք, ասում է, և ամեն համբերությամբ և հավատարմությամբ անցնենք մեզ տրվելիք ճանապարհը, անցնենք այս ճանապարհը։ Եվ նույն Եբրայեցիս 4:12-4-ում ասում է, դուք մինչև մահ չպայքարեցիք մեղքի դեմ, մինչև մահ։ Մենք հերոս ենք, երբ ամեն ինչ լավ է, հերոս ենք։ Որ ինձ անեն, ես ես բան կանեմ, ես այս վկայությունները լսում եմ և կարդում եմ, ասում եմ, Հիսուս ջան, ես ինչ ծևի կվարվեի, եթե ինձ 34 տարի բան գցեի։ Ախր մի օր չես դիմանա, մի օր կոկորդի դեասնում և ավելի և ասում ես, այ ոտեն չի համար, սատաները նստում է քո ուղեղի վրա, ախր սողոցում է քեզ։ Եվ այստեղ կարևոր է քո հավատարմությունը Տիրոջից կրնած գնաս առաջ։ Չորրորդը հուսալիությունն է, չորրորդը 5 օղակի, հուսալիությունը։ Եվ Տիրոջ գործի մեջ դու հուսալի ես, և դու նույն հավատարմություն է, նադյոժ ես դրուսել։ Իրար հետ հումանիշներ են սրա։ Հռոմեացիս 16-րդ գլխի 3-4 համարներում ասում է, ողջունեք Պրիսկիղային և Ակիլուսին, ովքեր իմ հավատարիմ ծառաներն են, ովքեր որ իրենց գլուխները դնում էին ինձ համար։ Գիտեք, մենք երիտասարդականը երբ անց էինք ասնում, ես մի օր քննություն արեցի, փոքր քննություն։ Մի հատ այսպիսի գիծ նկարեցի, կիսաշրջանը։ Եվ ում ասեցի շարունակի, ցավոք սրտի չկարողացա շարունակել։ Ձեզ համարել եմ կիսաշրջանը։ Ձեր մտքի մեջ կարող եք շարունակել, ով գիտի ինչ է նշանակում։ Այս կիսաշրջանը։ Երիտասարդները արդեն գիտեն։ Հին ժամանակներում 2000 տարի առաջ, երբ որ հռոմական
ամբողջ կայսրությունը հետապնդում էր եւ ոչնչացնում էին քրիստոնյաներին, որպիսի քրիստոնյաները մեկը մեկին ճանաչեն, իրենք հատուկ նշաններ ունեին, եւ նշաններից մեկը ծուխն էր։ Մի քրիստոնյան մյուսին տեսնում էր, գիծ էր նկարում, եթե իրան թվում էր, որ քրիստոնյա է։ Այն մյուսն էր իր աղոթքով։ Նույն գիծը այս կողմից էր շարունակում եւ դառնում էր ձուկ։ Եվ երկուսն է հասկանում էին, որ հուսալի է, վտանգավոր չէ, որ նույն Քրիստոսի հետևորդներն են։ Հասկանում եք։ Եվ շատ կարևոր է, որ քո կյանքի մեջ այս հիմքը, այս ակունքը լինի, որ երբ քեզ ինչ-որ մի հարցով մեկը դիմի, իմանա, որ ամենահուսալի մարդուն է դիմում։ Երբ դու ես դիմում ինչ-որ մեկի, իմանաս, որ ռուսեն ասում են, նա 100%, 100% կայացած բան է, որովհետև եթե քրիստոնյան ասեց, կանի։ Ամեն։ Բայց այսօր Ռուսաստանում այնպիսի իրավիճակներ է եղել, երբ ասում է, ընդունում են մարդուն աշխատանքի եւ ասում են, այս է քրիստոնյա, սա երբեք մեզ չի խաղում, եկել ես քրիստոնյան, այնպիսի բան է, որ ավիրում է ամբողջ քրիստոնյաների անունը եւ բանը։ Հուսալիությունը եւ հինգերորդը վստահությունը։ 5 կապող օղակ, որով մենք ունենք էմունա հասկացողությունը։ Մի հատ հարց եմ ուզում ձեզ տամ, թանկագիններ։ Դուք Աստծո մարդիկ եք, ամեն։ Մի օր Տերը ձեզ գիշերը խոսում է եւ ասում է. թանկագինս, քո ամենասիրած զավակի վաղը վերցնում ես եւ մի ծավոտ էլ փայտ ես վերցնում սենց եւ գնում ես Մորիայի սարերի մոտ եւ այնտեղ դու սիրելին պիտի ինձ համար զոհ անես։ Հիմա քո արձագանքը ուղղակի խնդրում եմ, մի հատ անկեղծ ասեք, կանեք թե չեք անի։ Մի օր գծերի վրա աշխատող մարդ կար Ռումինիայում։ Ուրեմն ամեն օր կոնկրետ ժամի մի մեծ գնացք էր անցնում, մարդկանցով մի մարդատար գնացք։ Եվ այնպիսի այնտեղ սենց ծրանց կար, երբ գնացքը պիտի անցներ, անպայման այդ մարդը այդ ժամին գծերի այդ դիրքը պիտի փոխեր, որ գնացքը գա եւ անցնի եւ դիմացի եկող գնացքը չհարվածի նրան։ Այս մարդը ունենում է 6 տարեկան թե 5 տարեկան երեխա։ Մի օր այս երեխան երբ գալիս է խաղալով, հենց այդ գնացքը գալու պահին գծերը երբ շարժում են, երեխու ոտքը ընկնում է գծի մեջ։ Եվ բռնում։ Այս մարդը լսում է իր երեխու ճիչերը։ Տեսնում է, որ գիծն է, բռնել է երեխուն եւ կամ ինքը պետք է գիծը փոխի եւ գնացքը մի 1000 քանի մարդով գնա կորուստ, կամ իր երեխուն պիտի զոհաբի։ Ինչ կանեիք դուք։ Ինչ կանեիք դուք։ Երբ ես նայում եի այս տեսավորողակը, ես ուղղակի ոռնում էի, որտեղ այդ պահին ես մտածում էի, որ ես հաստատ ի վիճակի չեմ, չգիտեմ։ Բայց ես մարդ հարուց, իր երեխան մահացավ, այդ երեխեքը փրկվեց։ Բարեկամներ, երբեմն մեր կյանքի մեջ բաներ կան, որ մենք անում ենք այս քայլը։ Բավականին խորը զոհաբերությամբ։ Եվ սա հավատքի քայլերից, բաղադրամասերից մեկն է։ Եթե սա չկա մեր կյանքի մեջ, մենք չենք կարող հավատքի մարդ կոչվել։ Ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ այս իրավիճակները պետք է անպայման գործի մեր կյանքի մեջ։ Էմունա դա մի քանի ակունքի հիմքի բաղադրություն է։ Երբ մենք ասում ենք հավատք, ուղղակի բառ չենք ասում, գործողություն ենք ասում։ Դրա համար Հակոբոս եղբայրն էլ ասում էր հավատքը առանց գործեր մնացել։ Որտեղ երբ դու հավատք ես ասում, դու պետք է այդ մետաղի նման ճկուն եւ հաստատվում ես։ Վստահելի, հուսալի, հավատարիմ։ Թող Տերը իր
իրականացնի հավաքի իրական շարժը ամեն մեկիս կյանքի մեջ, որ սա չլինի խոսքեր, այլ ամեն մեկիս սիրտը շարժվի դեպի ինքը, եւ մենք աճենք եւ մեծանանք եւ մեր հետևից շները գան վազելով, մեր սիրտը երբեք չտանա։ Այս պահին ես խոսում եմ աշխարհում մարդ քրիստոնյա համար, Քրիստոսի անվան համար, բայց այդ մարդիկ չեն վախենում, այդ մարդիկ համարձակ գնում են առաջ, որտեղ գիտեն, որ երկնքում իրենց սպասում է Հիսուսը ոտքի վրա կանգնած, թող փառավորվի ինքը։ Շնորհակալ եմ։ Եվ մեր ամբողջ սրտի և ամբողջ էության ցանկությունը լինի քեզ մեծ արել, քեզ պաշտել և որոշանի